Պարզապես պետք է ասենք, որ քիչ ավելի ուշադիր պետք է լինենք և անվտանգության խնդիրների հետ կապված բոլոր հարցերը և այս ամենը հենց այնպես չի մտնում, մենք այսօր այստեղ հավաքվել ենք և զինված ուժերի ամբողջ ղեկավարությամբ սփոփանքի խոսքեր ենք ասում այս զինծառայողների ծնողներին, մենք կիսում ենք նրանց վիշտը, քանոր առմամբ այսպիսի դեպքերից հետո միակ սփոփանքը դա ծնողների հարազատների կողքին բինդել նրանց արժանապատվությունը և իհարկե նաև ժամանակն է, բայց մենք այսօր գտնվելով այստեղ ծնողներին, հարազատներին և մեր ողջ ժողովրդին ուզում ենք ասել հետևյալը, որ իրենք հասկանան, որ առաջին իսկ րոպեից մեր զինվորների զոհվելուց հետո հասկանան, որ նրանք իրական հերոսներ են, ժամանակ պետք չէ, որ մենք գնահատենք նրանց արժանինքները, նրանք իրականության մեջ մեր հայրենիքի անձնվեր, նվիրյալ, հերոս զինվորներն են, որոնց ծառայության հաշվին մենք կարողանում ենք արժանապատվորեն պահել մեր ազգի արժանապատվություն, բանակի արժանինքներ և այսպիսի դեպքերը նաև միացնում են, միաբանում են մտնելով են ստեղծում, որպեսզի դժվար հարվածներից մենք գոտե տանվենք և նաև միասին մտածենք մեր ազգի ապագայի մասին։